վերաստեղծ Հայաստանի Հանրապետությունը իրեն չհայտարարելով որպես 1920 թվականի Հայաստանի Հանրապետության իրավահաջորդ հաջորդ պետություն հրաժարվեց Թուրքիայի նկատմամբ բոլոր պահանջներից։ Ահա թե ինչու Արևմտյան Հայաստանը ոչ միայն չհրաժարվեց իր իրավունքներից, այլև պահպանեց իր պարտականությունները բնակչության և իրեն ճանաչած ինքնիշխան ազատ ու անկախ պետությունների նկատմամբ։ Արևմտյան Հայաստանի և Արցախի զինվորականներն ու մտավորականները Արցախյան պատերազմին մասնակցելուց հետո համատեղ որոշում են կայացրել իրականացնելու Արևմտյան Հայաստանի հայերի ինքնորոշման իրավունքը։ Այսպիսով ներկայացնում ենք դեպքերն ու իրադարձությունները ըստ տարեթվերի։ 2004 թվականի դեկտեմբերի 17-ին Արևմտյան Հայաստանի հայերի ազգային խորհուրդը Շուշիում հայտարարեց իր գոյության և ինքնորոշման իրավունքի մասին։ 2005 թվականի ապրիլի 20-ին Ստեփանակերտում պաշտոնապես հայտարարվեց Արևմտյան Հայաստանի հայերի համագումարը և մասնակցեց բնիկ ժողովուրդների իրավունքների նվիրված մակինիստերին։ 2007 թվականի հունվարի 20-ին Արևմտյան Հայաստանի հայության համագումարի պատվիրակները ընդունեցին պաշտոնական հռչակագիր Արևմտյան Հայաստանի հայերի իրավունքների վերաբերյալ, իսկ սեպտեմբերի 13-ին միավորված ազգերի կազմակերպությունը 144 ձայնով ընդունեց բնիկ ժողովուրդների իրավունքների մասին հռչակագիրը, ընդունելով նրանց ինքնորոշման իրավունքը ՄԱԿ-ի կանոնադրության 2-րդ հոդվածով։ 2011 թվականի փետրվարի 4-ին ազգային խորհուրդը Արմենակ Աբրահամյանի նախագահությամբ կազմեց Արևմտյան Հայաստանի կառավարությունը։ 2013 թվականի հունվարի 24-ին ազգային խորհուրդը և Արևմտյան Հայաստանի կառավարությունը համատեղ հայտարարում են Արևմտյան Հայաստանի խորհրդարանի սահմանադրության նախագիծը ժողովրդավարական ընտրությունների միջոցով։ Նույն թվականի դեկտեմբերի 16-ին Արևմտյան Հայաստանի ընտրացուցակում գրանցված հայերի կողմից պաշտոնապես ընտրվել են 64 պատգամավորներ։ Խորհրդարանի պատգամավորների կողմից պաշտոնապես ընտրվեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Խորհրդարանը 5 տարով երկարաձգեց կառավարության մանդատը։ 2014 թվականի փետրվարի 16-ին 2004 թվականի դեկտեմբերի 17-ին Շուշիում ինքնորոշման հռչակումից հետո նախագահի հրամանագրով Արևմտյան Հայաստանի Կարին մայրաքաղաքում պաշտոնապես հաստատվեց ազգային խորհրդի և կառավարության նստավայրը։ Տարածքային բռնազավթման նկատառումներից ելնելով Երևանը նույնպես նստավայր է համարվում։ Իսկ փետրվարի 23-ին նախագահի հրամանագրով հայտարարվեց, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը 1920 թվականին ճանաչված Հայաստան պետության շարունակականությունն է։ 2016 թվականի մայիսին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով Արևմտյան Հայաստանի Հանրապետության ընդունել է Հայաստանի Հանրապետության ազգային սահմանադրությունը, որը ստորագրել և հաստատել են Արևմտյան Հայաստանի բոլոր քաղաքացիները։ Նույն թվականի հունիսի 24-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը վավերացրեց Սևրում ստորագրված խաղաղության միջազգային դաշնագիրը։ Օգոստոսի 9-ին Արևմտյան Հայաստանը վավերացրել է միավորված ազգերի կազմակերպության ծովային իրավունքի կոնվենցիան։ Հոկտեմբերի 1-ին Արևմտյան Հայաստանը վավերացրել է պետությունների իրավունքների և պարտականությունների մասին կոնվենցիան։ 2017 թվականի հունվարի 20-ին նախագահ Արևմտյան Հայաստանի անունից վավերացրել է միավորված ազգերի կազմակերպության կանոնադրությունը։ 2018 թվականի դեկտեմբերի 17-ին ընտրացուցակում գրանցված Արևմտյան Հայաստանի հայությունը պաշտոնապես ընտրեց 77 պատգամավորներին։ 2019 թվականի հունվարի 18-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը խորհրդարանի պատգամավորների կողմից պաշտոնապես ընտրվեց 2-րդ շրջանով։ 2020 թվականի օգոստոսի 10-ին Արևմտյան Հայաստանի հայերը, նախագահը, կառավարությունը և խորհրդարանը պաշտոնապես նշեցին Սևրում ստորագրված միջազգային խաղաղության պայմանագրի ստորագրման 100-ամյակը։ 2020 թվականի դեկտեմբերի 27-ին Արցախում սկսվեց 2-րդ պատերազմը պետությունների միջազգային կոալիցիա և Սիրիայի ժամանած ջիհադիստ ահաբեկիչների աջակցությամբ։ 2021 թվականի մարտի 1-ին 44-օրյա պատերազմից հետո Արցախի խորհրդարանը Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքները հռչակեց բռնագրավված տարածքներ։ 2021 թվականի մարտի 1-ին Արևմտյան Հայաստանի խորհրդարանը ընդունեց Արցախի մասին օրենքը, որով ընդունեց Արցախահայության ինքնորոշման իրավունքը և նրանց ինքնավարությունը հիմնված Սան Ռեմոյի համաժողովի և Սևրի դաշնագրի տարածքային ճանաչման վրա Հայաստանի Հանրապետության կազմում 1920 թվականին։ 2022 թվականին Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը կազմակերպեց երրորդ կիտաժողով Երևանում։